շատ եմ կարևորում մեր շրջանավարտների, հատկապես մեր շրջանավարտների աշխատաշուկայում իրենց տեղը գտնելու խնդիրը։ Սկսած այն պահից, երբ Հայաստանը միացավ Բոլոնիայի գործընթացին, շատ կարևոր մի գործոններից մեկը ուսանողների և շրջանավարտների մասնագետների շարժունությունն է։ Իրոք կարևոր է մեզ համար մասնակցել այսօրվա միջոցառմանը։ Իհարկե բուհ գործատու համագործակցությունը շատ կարևոր է, որովհետև բուհը պատրաստում է կադրեր, որոնք հետագայում պետք է աշխատանք գտնեն։ Իսկ եթե այն բուհը, որը պատրաստում է աշխատաշուկային պահանջներին համապատասխան կադրեր, դա արդեն շատ կարևոր է և այդ կադրերը կգտնեն աշխատանք իրենց ուսումնառության վերջի կուրսերի ընթացքում, Տիկին Գասպարյանը ճիշտ է ասում, նաև մեր մոտ են շատ ուսանողներ, վերջի կուրսեցիներ, որոնք գալիս են պրակտիկայի, հետագայում աշխատանք են գտնում ու աշխատում են։ Մեր նախկին ուսանողները ընդգրկել են 2018 թվականի փետրվարի 20-ին, որով կարգավորվում էր մի շարք հարցեր։ Նախ պրակտիկան մեր կազմակերպությունում, ինչպես լրագրողների, որովհետև մեր կազմակերպությունը գործարքում է իրավաբաններ կայքը և շատ լրագրողներն այդ պրակտիկա են անցնում մեր կայքում, նաև լեզվաբաններ, որոնք կայքում աշխատում են միջազգային լուրերի, թարգմանությունների վրա, ինչպես նաև մեր կազմակերպության այլ գործերի։ Նաև պրակտիկանտների միջոցով հնարավորություն են ձեռնում մեր աշխատակազմի նաև անգլերեն դասընթացներ, հմտություններ հաղորդելու հարցում, գտնում են, որ սա փոքր շահավետ օգտակար է երկու կազմակերպությունների և մենք պետք է շարունակենք այս աշխատանքները և նույն մեր ուշագրի սահմաններում արդեն մենք հնարավորություն ունենանք համատեղ ծրագրեր մշակել, իրականացնել նաև դոնորների ներգրավման նոր մեծ ծրագրեր հանուն Հայաստանում կրթության զարգացման համար, որովհետև մեր կարծիքով ամենակարևոր խնդիրը այսօր Հայաստանում բարձր որակի կրթություն ստանալն է։ Այս տեսնքով հանցնանք, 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 այս տ